եկել եմ Ֆրանսիա, ես այն տպավորություններով եմ, որ խոսքը լաբո եմ, ասենց ես իշտում եմ Շարլը քայլում է, կոփեմ։ Այդ կասես այդ բանալին ո՞նց էր։ Ես կյանքում չեմ լսել, վայ բալես բան, ինչ մեղկա, բան, ինչ պետք է լինի։ Չեմ լսել այդպես խոսակցություն։ Փոխվել է մտածելակերպը, որ հաշմանդամն է որտեղ մարդ։ Հյուրանոցի պատուհանից էլ կանացի գաղութ էր։ Հենց առաջի բանը, որ ես ու մաման տեսել ենք, կանացի գաղութ էր։ Գիտեմ, որ այնտեղ տղա ունես, ճիշտ է։ Իմ հոգին երկու հատ հենարան ունի, այդ մեկը Աստվածնա, մեկը հայրենիքն է, այդ երկուսը իմ համար ամենակարևոր բանն է։ Կարոտը սրտում էլ ապրում են Հայաստանի կարոտով, տխուր, հենց նայում ես, կգնայիր, բայց… Չէ։ Չէ։ Սյո, մենք ընկերներ ենք։ Որ չհասցնեմ ապաշխարեմ, այ դրանից վախեմ։ Պարը բա պարապա պարապելա պապան ապագա, բայց մարդիկ գիտեին, ասում են պարապարապարա, բայց պարը պարապա պարապելա պապան ապագա, այդ սոցիալիզացվել եմ էլի ես հասարակության հետ, այնպես լսում էին հաշմանդամը, ասենք երևի ուզում իրանց աղջիկան, կտրականապես չէ։ Հաճախ եք իր արտանց բարձրաձայն զգացմունքները խոստովան։ Ահա, ամեն օր բալանս եմ փորձում պահեմ, բայց դա հեշտ բան չի, շատ դժվար է։ Արագ ռեպեմ եք արտում, արագ չեմ խոսում առօրյայում, անհավատները խոսում են Աստծուց, հետ եմ կերտում, որ ինձ լավը հիշեմ։ Դու գոռում ես, հա որ։ Ես գոռում եմ, հա, այն էլ ոնց կարող եմ գոռամ, լաց լինեմ։ Կինոդարան, նոր, հասանելի, շատ հարմար և սպասված application բոլորի համար։ Ամենասպասված ֆիլմերն ու սիրված նախագծերն այստեղ են։ Հեռու մի փնտրեք։ Կինոդարան